Սպազան հայր, ես Էլենն եմ, 18 տարեկան, այ ինձ մի հատ հարցաշատ հետաքրքրում, մենք ինչպես կարող ենք անել, մենք օրինակ սա երիտասարդների հավաք է, ես կուզենայի իմանալ, մենք ինչպես կարող ենք անել, որ այն երիտասարդությունը, որոնց համար հաճույքները շատ ավելի գերադասելի են, քան այն գաղափարները ու այն ամենի ինչի համար մենք պայքարում ենք, ինձ հետաքրքրել ինչպես կարող ենք անել, որ նրանց ներգրավենք մեր հավաքի և մեր պայքարի մեջ։ Նախ, որ պետք չի վախենալ, որ շատ, միշտ հիշեք, քիչն է հաղթելու, մեծը չի հաղթելու, ես շատ լավ հիշեք, ես օրինակը տվել եմ, ասում եմ բուժ կենտրոններում, հիվանդանոցներում, բժիշկներն են շատ, թե հիվանդները, հիվանդներն են շատ, չէ, բժիշկները քիչ են, չէ, նորայ, բայց ո՞վ է հաղթում, բժիշկները, ինչպես են հաղթում, հիվանդներին բուժելով, միշտ քիչն է հաղթելու, հիշեք երեխեք, քչից երբեք չվախենակ, քիչը հաղթելու են, որև է հասա